Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այդ ամենին հասնելու համար կարծեմ որ այդտեղ մենակ մասնավորը այստեղ պետության նաև բանն է պետք։ Պետությունը կարծում եմ կաջակցի, բայց ես գիտեմ մի բան։ Այսօր ես գիտեմ արդեն, նայեք, ես արդեն գիտեմ, որ շրջանառու միջոցները բավականին, օրինակ եթե խոսքը վերաբերում, նայեք, գյուղատնտեսությունը սկզբունք ունի, հա։ Նրանք, որոնք որ ջերմոցների մեջից են դուրս գալի, դրանք 11 ամիս եկամուտ են բերում։ Այն, որը որ ջերմոց չի, ուղղակի մեր բնության արդյունքում պետքա լինի, դա սիվոլիշ միայն 2 ամիս է տևում։ Դրա համար ջերմոցների ինստիտուտն էլ այնպիսին է, որ կա 5+, կա 6+ արդեն տեխնոլոգիաներ։ Երբ որ դա դու ներես կրում այդ տեխնոլոգիան, դու չես էլ կարող խախտել, որովհետև խախտման դեպքում հնարավոր է մոտդ ոչինչ չստացվի։ Այդ բարձր վերջի ժամանակակից սարքավորումները ամբողջ աշխարհում էլ այդ սարքավորումը ամենավերջինն է։ Եվ դրանից դուրս եկած պրոդուկտը ամենամրցունակն է, ամենավորակյալն է։ Սիասյան ուժեղ Հայաստան կուսակցությունը իր նախընտրական քարոզարշավի ընթացքում կարելի ասել արդեն հայտարարում է, որ դեղերի գներն են նվազեցնելու, եթե կա իշխանության փոքր ու միջին բիզնեսը չի հարկվի, այ դուք որպես ոլորտի մասնագետ, նման բան հնարավոր է։ Նայեք, ես կարծում եմ դրանք սա քաղաքական հայտարարություններ են, որոնք որ 30 տարի բոլորս լսել են քաղաքական հայտարարություններ, եթե դուք հիշում եք, ինձ մի հատ տեսագրություն են ցույց տվել, որ 17 թվականի ընտրություններից առաջ թե 13, որ ասացին 3.2 միլիարդ ներդրում են կատարել, եթե հիշում եք կա դա։ Դրանք քաղաքական հայտարարություններ են, դրանք ոչ մի հիմքեր չունեն, ինքներդ լավ տեսնում եք, որ չկա այդ հնարավորությունը, եւ ընդհանրապես դա մարսելու համար այդ կարգի գումարներ կամ այդ կարգի աշխատատեղեր դա ուղղակի չգիտեմ։ Հնարավոր չէ փոքր բիզնեսը հարկերից ազատել, ինչպես իրենք են առաջարկում։ Նայեք, փոքր բիզնեսը դա այն ճանապարհն է, որով որ մեծ բիզնեսը սկսում է եղել այդպիսի բան Հայաստանի Հանրապետությունում։ Եթե հիշում եք, ես դա 2000-ական թվականներին ես եմ այդ օրենքի հեղինակներից մեկը եղել, կառավարության հետ աշխատել ենք, պարզեցված հարկ կար, եթե հիշում եք։ Այդ պարզեցված հարկով ասեցինք այն փոքրիկ խանութները, փոքրիկ արտադրությունները, որպեսզի անձեռնամխելի լինեն, որովհետև խոշորները ինչ-որ մի ձևի ճնշում էին գործադրում, այդ փոքրները փակվում էին, որպեսզի խոշորանան։ Ես ինքս այդ առաջարկը արեցի պարզեցված հարկի, հետո ես չեմ եղել Հայաստանում 2007-ից հետո որոշակի փոփոխության էին ենթարկել, երբ որ հարցեցի ինչ է կեզելի փոփոխել, ասեցին, որ խոշորները սկսել են օգտվել այդ հնարավորությունից։ Երբ որ ցանկացած գործունեություն չի հարկվում, այդ նշանակում է, որ ինքը ճանապարհաբացում ստվերի։ Հիմա եթե դուք գիտեք բոլորդ արդեն երկար տարվա լրագրողներ եք, հիշում եք, երբ որ ասում էին ազատ տնտեսական գոտի։ Ես ասում եի, կասեք ինձ դրա ինչ է նշանակում ազատ տնտեսական գոտի, ոչ մեկ չէր կարողանում։ Ասում եմ, լավ է, ազատ տնտեսական գոտիում ավելացած արժեքյակ լինելու, ասում եմ, հա։ Ասում եմ, եկամտակ լինելու, ասում այո, ասում դա ի՞նչն է ազատ, ասում դե ազատ տնտեսական գոտի է։ Չէ, ինձ հասկացաք իմաստը։ Կարապետյանները պարզապես հիմա ասում են թողենք փոքրը առանց հարկ աշխատի, գա աճի մեծանա, դառնա միջին կամ մեծ նոր հարկ վճարի։ Նայեք մի բան ասեմ, եթե փոքր առանց հարկ աշխատի, ինքը արդեն իր ընկերոջը, որը որ արդեն փոքրից մեծացել է, նրան խանգարելու է, որ նա ավելի չմեծանա։ Որովհետև չի կարա մի դաշտում մեկը հարկ վճարի, մյուսը չէ, դա անհնար բան է։ Այդպիսի էկոնոմիկա գոյություն չունի, դուք ինքներդ լավ հասկանում եք։ Հիմա դուք առանց որևիցե ծախսի ապրեք, մի ուրիշը ծախսով, երկուսդ էլ նույն աշխատավարձը ստացեք։ Ինչ-որ ինչ ժամանակ հետո ինքը մրցունակ կլինի, դուք ոչ։ Պարոն Սուքիացյան, կա ինչ ես ուղղակի ճշտելու համար ձեր ընտանեկան բիզնեսում կա ինչ-որ բան, որ արտահանվում է, եթե այո, որ երկիր։ Ես մի բան ասեմ, հավատացած եղեք, էլի։ Ես ինքս ինչքան որ հիմա ես շատ եմ երազում, որ շուտ վերջ տամ գնամ մի քիչ զբաղվեմ տնտեսությամբ։ Ընդհանրապես վերլուծությամբ զբաղվում եմ, բայց տենց չեմ խորանում, որովհետև հենց խորանամ պետքա սկսեմ ես զբաղվել։ Կարծում եմ հունիսից հետո կսկսեմ ամեն ինչ ուսումնասիրել։ Ռուսաստանի Դաշնության հետ կա իհարկե հարաբերություններ, կա տնտեսության հետ կա հարաբերություններ, իհարկե դուք շատ խելոք հարց եք բարձրացնում, որ հնարավոր է ռուսական տարբեր կառույցների կողմից դեռ այդպիսի բաներ չկա։ Նկատի ունեմ ձեր, չգիտեմ ինչ արտադրանքի, դրա համար եմ հարցնում, ստանդարտները այնպիսին են, որ օրինակ
Իհարկե մի բան ասեմ, էլի, ես ձեզ մի բան ասեմ, այդ Հայաստանի Հանրապետության, այն էլ Հայաստանի Հանրապետության այս իշխանությունների աջակցության արդյունքում բավականին շատ սարքավորումներ են ներկրվել Հայաստան, որոնք որ մրցունակ սարքավորումներ են, եւ այդ սարքավորներից դուրս եկած արդյունքը բավականին մրցունակ է եւ համապատասխանում է։ Հիմա Եվրոպայում ուղղակի մարքեթինգային ծախսերն են շատ, Եվրոպայում ուղղակի այդ կարգի համակարգերի հետ պայմանավորվելն է։ Օրինակ ես գիտեմ, որ մի խնդիր գոյություն ունի, որ մերոնք պետք է համախմբվեն լուծեն, որն է Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարծում եմ պետք է աշխատի տնտեսվարողների հետ, այդ որ խնդիրն է։ Եվրոպայում այնպիսի համակարգված իրացման համակարգեր է ստեղծված, որ ասում են ձեր ծավալները հայկական այդ տարբեր պիտակներով մենք չենք կարողանալու դա մեր սպառողին հասցնենք, որովհետև այնքան մեծ է պահանջարկն ու ծավալը, եթե դուք տակ կարողա 10 կամ 20 սուպերմարկետի մենք կարողանանք ապահովենք, կորելու է։ Դրա համար իրանք մինչև անգամ առաջարկ էին նախկինում արել, որ թեկուզ հայկական բոլոր արտադրանքների վրա ինչ-որ մի չափ լինի, որը որ բոլորինը նույնը լինի, այդ գույնը կամ այդ դիզայնը, դիզայն ինչ-որ մի, որ մարդը կարողանա, օրինակ տեսեք, Գերմանիայի Դաշնությունում ոնց են տարբերում ապրանքը։ Գերմանիայի Դաշնության հասարակության համար գերմանական ապրանքը պաստելային գույներ է։ Օրինակ իտալականը ավելի վառ գույներ է։ Ֆրանսիականը մի քիչ ավելի, իմաստը հասկացաք, չէ՞։ Հա, գերմանացին ինչ արի, ասում է գերմանացի, նայ, դուք սիրում եք պաստելային գույնը։ Այս պաստելայինով բոլորը գերմանական ապրանքներ են, որ մարդը մտնի, արդեն ինքը դժվար ման չգա։